Հարգելի ֆուտբոլասերներ, կրկին մենք հավաքվել ենք մեր տրիբունայում, որպեսզի խոսենք ֆուտբոլային ամենաթեժ իրադարձություններից։ Մենք իմանանք, թե ինչ է նշանակում խաղալ ֆուտզալ, սիրել բասկետբոլ, բայց նաև հետևել ֆուտբոլ։ Մեր հյուրն է ֆուտբոլային և հումորային ռիլերի տիրակալ, սպորտային հաղորդավար և իհարկե Հայաստանի չեմպիոն Կարեն Ղազարյանը։ Ողջույն, Կարեն։ Ողջույն, Կարեն։ Ես 15 տարի զբաղվել եմ բասկետբոլով, խաղացել բարձրագույն լիգայում։ Կանգնիր, էլի։ Հայաստանի բասկետբոլի վիճակը մեկ կադրում։ Ֆուտզալի հավաքականը վերջին տարիներին մեզ միայն ուրախություն է պարգևում։ Արդյոք ֆուտզալի հավաքականի վիճակը հենց հիմա ավելի լավ է, քան Դե դա ֆուտբոլի հավաքականի։ Միանշանակ ավելի լավ է։ Եկավ այդ վիդեոների միտքը ու իրականում դժվար է միտքը գալ նա։ Հայերեն հումոր անելը, ու ընդհանրապես հայկական հումորը, ինքը շատ բարդ, Շատ։ Շատ բարդ, շատ դժվար, ինքը արվեստ է։ 700 դոլար վճարեցի մենակ Միլան գնալու համար։ Ծերը ծերին մտա ավտոբուս։ Հետո ասում են մեր երկրում է թանկ։